Եվրամիությունն է պատրաստ է աջակցել Հայաստանին սոցիալ-տնտեսական մարտահրավերներին դիմակայելու հարցում, այդ թվում տնտեսական եւ ներդրումային ծրագրի էական ֆինանսավորման միջոցով։ Բրյուսելում կայացած համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի ներքո ստեղծված Հայաստան-Եվրամիություն գործընկերության կոմիտեի 4-րդ նիստում տնտեսական գործակցության հարցերից բացի քննարկվել են նաեւ զարգացումները օրենքի գերակայության, արդարադատության, իրավապահ, կոռուպցիայի դեմ պայքարի, մարդու իրավունքների հարգանքի ոլորտներում։ Բրյուսելը ողջունել Երևանի գրանցած առաջընթացը, միաժամանակ ընդգծել դատական համակարգի անկախության ու արդյունավետության, կոռուպցիայի դեմ պայքարի շարունակական բարելավման կարևորությունը։ Անդրադարձ է եղել նաև տրանսպորտին, էներգետիկային, շրջակա միջավայրին, կլիմայական գործողություններին և աղետների ռիսկերի կառավարմանն առնչվող հարցերում արձանագրված առաջընթացին։ Հայաստանը եւ Եվրամիությունը կշարունակեն մեծամորի ատոմակայանի անվտանգությունը ամրապնդելու ուղղությամբ գործակցությունը, կարևորելով վերականգնվող էներգիայի, էներգաարդյունավետության եւ շրջակա միջավայրի պաշտպանության ուղղությամբ Երևանի ջանքերը, Եվրամիությունը խրախուսել է Հայաստանին իր ազգային մակարդակով սահմանված գործողություններում նախատեսել արտանետումների նվազեցման ավելի հավակնոտ թիրախներ։ Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցները Հայաստանի տարածքով շրջանցելու փորձերը կանխելու նպատակով ընդգծվել է նաև մաքսային ոլորտում գործակցելու կարևորությունը։ Քննարկվել է նաև վիզաների ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի հնարավորությունը։ Չնայած երկխոսության մեկնարկի համար անհրաժեշտ տեխնիկական պահանջները բավարար չափով կատարված են, հարցը նաև քաղաքական որոշում է պահանջում։ Այս համատեքստում Եվրամիությունը շարունակում է խրախուսել Հայաստանին երկկողմ մակարդակով ակտիվորեն ներգրավվել Եվրամիության անդամ պետությունների հետ շփումներում։ Քննարկվել է նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, որը տեղի է ունենում աստիճանաբար բարդացող անվտանգային միջավայրում։ Հայկական կողմը ներկայացրել է Լաչինի միջանցքի արգելափակման վերաբերյալ վերջին տեղեկությունները։ Հնարավոր հումանիտար ճգնաժամի ռիսկերի կապակցությամբ երկու կողմն էլ մտահոգություն է հայտնել։ Վարդան Հովսեփյան, Լուրեր։